Նիկոլ Փաշինյանը խոստանում է այլևս հայհոյանքին հայհոյանքով չպատասխանել։ Քաղաքացիական պայմանագրի վարչության որոշմամբ ընդունվել է կուսակցության էթիկայի կանոնագիրքը։ Փաշինյանը սոցցանցի իր էջում հայտնել է, որ կուսակցությունը որպես կառավարող ուժ հատուկ պատասխանատվություն է զգում երկրում քաղաքական միջավայրի, մթնոլորտի, կուլտուրայի զարգացման գործում։ Ըստ Փաշինյանի, ստանդարտներ են սահմանում իրենց համար՝ դրանով հայտարարելով իրենց հայհոյախոսության, անձնական թիրախավորման, վիրավորանքի դաշտից դուրս դնելու, ինչպես նաև բարեվարքության լավագույն ստանդարտներին իրենց նվիրվածության մասին։ Փաշինյանը խնդրում է հայհոյանքին հայհոյանքով, վիրավորանքին վիրավորանքով չպատասխանելը չընկալել որպես թուլություն կամ վախվորածություն, այլ նվիրվածություն իրենց ընդունած էթիկայի կանոնագրքին։ Փաշինյանը կարծում է, որ հանրային քաղաքական կյանքը գնալով պետք է ավելի փաստահենք դառնա, հիմնված փոխադարձ հարգանքի, բարեկրթության, թափանցիկության ու հաշվետվողականության վրա։